Ես ծանոթ եմ, շատերի հետ եմ ծանոթ։ Բայց հնարավորությունը այնպես աստեղծում, որ կարծես ուզում ենք բոլորին օգնել, բայց այդ միջոցները չկա։ Հիմա որոշել ենք մեր պետի հետ միասին, որպեսզի այսպիսի միջոցառումներ անցկացնենք։ Ցանկանալ նրանց առողջություն, հաջողություն, ինչ որ կերպ սփոփել որոշ չափով հնարավորին սահմանում օգնություն ցուցաբերել։ Ու գիտեք, մենք համոզվել ենք, որ զոհվածների մայրերին այնքան նյութական, ֆինանսական օգնությունը չկարևոր, ինչքան որոշադրությունը։